Այսօր կուսումնասիրենք CorelDRAW ծրագրի ինտերֆեյսը, իսկ դրա համար միացնենք ծրագիրը եւ փորձենք ստեղծել նոր ֆայլ։ Նոր ֆայլ ստեղծելու համար կարող են լինել երկու եղանակ, կամ File մենյուից ընտրում ենք New տարբերակը, կամ ստեղծում ենք ֆայլը սեղմելով համապատասխան կոճակ, New կոճակը։ Բացվում է պատուհան, որտեղից կարելի է տալ name դաշտում ֆայլին անուն։ Կարելի է ընտրել թղթի չափը։ Հիմնականում բոլոր ֆորմատները, որոնց հետ աշխատում ենք տպագրության մեջ կամ դիզայնի մեջ, ստեղ պատկերված են A1, A0, A4, բայց եթե կա որևէ չափ, որի հետ դուք պետք է աշխատեք առանձին, ապա կարելի է տալ համապատասխան դաշտերում համապատասխան չափեր եւ դուք կունենաք արդեն ձեր ուզած չափի ֆայլ։ Չափման միավորները կարող են լինել միլիմետրերով, սանտիմետրերով, փոինտերով, անգամ կան կիլոմետր, որը բացատրում է արդեն, որ տվյալ ծրագրի հետ կարելի է աշխատել բավականին հետաքրքիր ֆորմատներով։ Այս կոճակների օգնությամբ կարելի է որոշել թղթի դիրքը։ Ինչ վերաբերվում է CMYK կամ RGB մոդելին, մենք դրանց մասին կխոսանք հաջորդ դասերի ընթացքում։ Ընտրենք resolution-ը 300, որը ցույց կտա, որ ֆայլը պետք է ունենա բավականին բարձր որակ եւ սեղմելով OK ստանանք նոր ֆայլ։ Տեսքը գալիս է թղթի տեսքով, որ ունի, եթե ուշադրություն եք դարձնում, ծրագրի մեջտեղի հատվածում կա թուղթ եւ որոշակի դաշտեր կոնկրետ թղթի կողքը, ինչի համար են դրանք նախատեսված։ Այն բոլոր օբյեկտները, որոնք դուք կպատկերեք տվյալ թղթի վրա, թղթից դուրս եւ որոշակի հատման վրա, տարբեր ձևով կարտահայտվեն տպման ժամանակ։ Այսինքն, եթե դուք փորձեք տպել այս ֆայլը, ապա ձեր մոտ կստացվի այն օբյեկտները, որոնք տեղադրված են թղթի մեջ, տպման ժամանակ դուրս կգան լիովին, եթե օբյեկտը տեղադրված է թղթից դուրս, որը օգնական դաշտ է, որը նախատեսված է ուղղակի որոշակի օբյեկտներ հավաքելու համար, որ հետո դուք կարողանաք աշխատել այս օբյեկտների հետ, սրանք չեն երևալու, այն օբյեկտը, որը այսպես կիսով չափ է տեղադրված թղթի վրա, բնականաբար երևալու է թղթի վրա կիսով չափ։ Եկեք փորձենք եւ տեսնենք, թե ինչ է ստացվում։ Դրա համար եկեք մտնենք File, Print Preview մենյու, որը նշանակում է տեսնել ֆայլը միջև տպելը, եւ մենք տեսնում ենք, որ երևում են կարմիր եւ կապույտի որոշակի հատվածը, իսկ այն օբյեկտը, որը գտնվում էր թղթից դուրս, նա ընդհանրապես չի երևում։ Ցանկացած ծրագրի հետ աշխատելու համար դուք պետք է շատ ճիշտ կարողանաք դասավորել ձեր դաշտը, այսինքն միացնեք համապատասխան կոճակները եւ փորձեք հասկանալ, թե որ տողը ինչի համար է նախատեսված։ Անհրաժեշտ տողերն, որոնք կան CorelDRAW ծրագրում, դրանք ուրեմն մենյուների տողն է, ամենաառաջի տողը, որը դրանք մենյուները իրարից ներկայացնում են որոշակի փոքրիկ ենթածրագրեր, կարելի է ասենց բացատրել, որ ընտրելով որոշակի մենյու կատարվելու է ինչ որ գործողություն ամբողջ ֆայլի հետ կամ ֆայլի պարունակության հետ։ Բացի մենյուների տողից անհրաժեշտ է որ միացրած լինի ստանդարտ տողը, այսինքն կոճակներ, որոնք աշխատում են ֆայլի հետ տպելու, save անելու, այսինքն հիշողության մեջ գցելու կամ նոր ֆայլ ստեղծելու, բացելու որևէ նոր ֆայլ։ Անհրաժեշտ է միացրած լինի property բառը, այսինքն հատկությունների տողը, որը դինամիկ է եւ փոփոխվում է ցանկացած գործիքի հետ միասին։ Եվ եթե դուք ընտրում եք որոշակի գործիք, ապա հատկությունների տողը արդեն արտահայտվում է նմանատիպ գործիքի համար։ Բնականաբար, եթե պետք է աշխատեք գործիքներով, ապա անհրաժեշտ է միացնել նաեւ հենց գործիքների տողը։ Անհրաժեշտ է միացնել գույների տողը, քանի որ առանց գույների տվյալ ծրագրի մեջ անելու բան չկա, այսպես ասած, եւ ծրագրի ներքևի հատվածում գտնում է status բառը, որը նախատեսված է որոշակի ինֆորմացիա ստանալ թե օբյեկտների մասին, այսինքն ինչ է կարելի անել այս օբյեկտի հետ եւ թե օբյեկտի լիցքի եւ եզրագծի մասին, թե ինչ գույնի, ինչ որակի, ինչ չափի ունենք լիցքեր եւ եզրագծեր։ Այս բոլոր տողերը միացնելու համար անհրաժեշտ է անել հետևյալ գործողությունը։ Աջ կլիկ անելով ծրագրի վերևի դաշտի, դատարկ դաշտի հատվածի վրա,
մենք կարողանում ենք տեսնել բոլոր տողերը իրենց անուններով եւ կողքերը նշված այս տողերը։ Եթե դուք մեկ անգամ հանեք այդ նշանը, ապա կորում է համապատասխան տողը։ Բնականաբար վերադարձնելու համար ուղղակի պետք է սեղմել